Ենթադրենք կերել եք ձեր կաթենի թթվասերը եւ մածունը։ Իզուր չի, որ ես շատ եմ սիրում կաթենի։ Հիմա տեսեք ինչ ենք անելու։ Այստեղ երկու գդալ մածուն եմ մնացել։ Վերցնում ենք։ 1 ծու, վանիլ, փխրեցուցիչ, շաքար, ալյուր, 3 գդալ շաքար, 3 գդալ ալյուր։ Խառնում ենք, ավելացնում ենք այս համով մածունը։ Լավ խառնում ենք, բաժանում ենք երկու մասի։ Այստեղ ավելացնում ենք մոտ 1 թեյի գդալ կակաո, մի քիչ սպիտակ տարբերակը, մի քիչ շաքարնակագույն տարբերակը, սպիտակը, շաքարնակագույնը, կտրում ենք խնձորը, մի քիչ դարչին ենք լցնում, խառնում ենք և շարունակում ենք սպիտակը, դնում ենք ջեռոցը, 150 աստիճան, դուռը բաց ենք թողնում այնքան, մինչև բանկան սովորի տաքությանը, 10 րոպեից հետո փակում ենք, բարձրացնում ենք 170 աստիճան և այդպես սպասում ենք այնքան, մինչև թխվի, իսկ մենք հիմա կպատրաստենք կրեմը։ Վերցնում ենք ամենահամեղ թթվասերը, ավելացնում ենք շաքարի փոշի, ձեր ճաշակով ինչքան ուզում եք հաղցրությունը, կարող եք մեղերով փոխարինել։ Եվ մեր կրեմը պատրաստ է, 30 րոպեից մենք ունենանք հրաշալի դեսերտ։ Կտրում ենք մեջտեղի հատվածը, սառելուց հետո, և լցնում ենք կրեմը վրան, անպայման կաթենի, որովհետև կաթենի և թթվասերը և մածունը և կաթը, բոլոր կաթնամթերքները անկեղծ ամենահամեղն են։ Փակում ենք և կուտեք մենակ դուք, ուրիշին չտաք, որովհետև շատ